Բարև ձեզ։ Ձեզ հետ եմ, ինչու եք սխալ կանգնել։ Չգիտեք, որ ձեր տեղը այ այնտեղ է։ Բարեկամս, դու շատ բարդ խնդիր գետապնտես, եթե գուզես ամեն մեկին այս աշխարհում իրեն տեղը կանգնեցնել։ Լսեք, լսեք, ինչ աշխարհ, ինչ բան, կարգեք խանգարեք։ Զայրանալու ինչ կարիք կա դղա։ Ուր է վարորդը։ Վարորդը ասեպտորկ մտերե։ Լավ, թող վարորդը կա կպարզենք։